այսպես մեկնարկում է բժշկական նոր գերժամանակակից սարքավորման գործարկում է։ Հայաստանում միակ առաջատար համակարգչային տոմոգրաֆիայի սարքն արդեն Աջափնյակ բժշկական կենտրոնում է։ Այն ունի ինֆորմատիվ պատկերի գերազանց որակ, ինչն ապահովում է հետազոտության առավելագույն ճշգրտություն։ Ի ուրախություն մեր ազգաբնակչությանը ես կարող եմ տեղեկացնել, որ արդեն Աջափնյակ բժշկական կենտրոնում տեղադրվել է եւ գործում է միակ տարածաշրջանում նոր թվային համակարգչային տոմոգրաֆիայի սարք, որը հնարավորություն է թույլ տալիս մեզ ախտորոշել անգամ ավելի մանր եւ փոքրիկ գոյացությունները եւ իհարկե կատարել կլինիկական ամենաբարդ միջամտությունները։ Այցելուի հետ խոսելով եւ անգամ երաժշտական նոտաներով, ընդամենը մի քանի րոպե եւ ձեր շուրջ պտտվող սարքը կտա ճշգրիտ ախտորոշում։ Իսկ ամենակարևորը, այն տալիս է բոլոր անհրաժեշտ տեղեկությունները հետագա բուժման համար։ Մեր սարքը հնարավորություն է ցույց տալիս կոնկրետ իմպլանտալոգիայում դիմացնոտային միջամտությունների ժամանակ կատարել հստակ ճշգրիտ միջամտություններ, ինչպես նաեւ քիթ կոգորտ ականջաբանության համար բավականին մեծ հնարավորություն է ստեղծել մեզ համար կատարել ունիկալ վիրահատություններ, ամենաբարդ վիրահատությունները եւ իհարկե ունենալ կանխատեսելի արդյունք։ Համակարգչային տոմոգրաֆիայի այս սարքը ոչ միայն ունի ձայնային ազդանշանների ու ստացված պատկերի առավելագույն զգայություն, նաեւ միանգամայն անվտանգ է։ Բավականին անվտանգ է, բավականին քիչ ճառագայթման դոզա ունի այս սարքը, որովհետև դա ամենավերջին սերնդի սարք է եւ նկարահանում կատարելը կարելի է անգամ ամեն օր անել, որովհետև ոչ մի վտանգ չկա, բավականին անվտանգ է եւ էֆեկտիվ։ Տեղորոշման խելացի համակարգով ու կզակի ավտոմատ կարգավորմամբ, իսկ այս ամենի հետ մեկտեղ բացառիկ սարքն ադապտացված է նաեւ անվասայլակով այցելուների համար։ Աջափնյակ բժշկական կենտրոնը մարտի 13-ին առողջություն խոստացող իր դռներից ներս այցելուներից բացի հյուրընկալել էր նաև բժշկական հանրությանը։ Մենք հրավիրել ենք Երևան քաղաքի եւ Հայաստանի լավագույն բժիշկներին եւ որպեսզի իրենք էլ ծանոթանան մեր սարքի հետ, որպեսզի իրենց պացիենտները նույնպես կարողանան օգտվել եւ իհարկե մեր ազգաբնակչությանը սիրով կսպասենք մեր կենտրոնում։ Պրոֆեսիոնալ թիմով եւ ժամանակակից տեխնիկական հնարավորություններով զինված Աջափնյակ բժշկական կենտրոնում ստոմատոլոգիական բոլոր խնդիրները ստանում են իրենց ճիշտ բուժումը։ Ձեզ մնում է միայն վստահել լավագույն մասնագետներին ու շտապել ձեր առողջության հասցեով։ Քաղաք Երևան, Աբելյան փողոց, 8 կոտորակ 1։ Աննա Գարեգինյան, Սերգեյ Ղազարյան, Առավոտը շանթում։Շարունակությունը դիտեք Shant Digital TV հավելվածով ցանկացած ժամանակ ձեզ հարմար տեղում։ Իդեպ տեսադրան բաժնում կգտնեք Shant-ի բոլոր ռեյտինգային հաղորդումները, սերիալները, մուլտերը եւ ֆիլմերը։